Ողջույն, Civilnet-ի տաղավարում այսօր ես հյուրընկալել եմ Concern Dialog փաստաբանական ընկերության փաստաբան Արամ Օրբելյանին, ով նաև Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի Բաժնետեր Զանգեզուր Mining ընկերության ներկայացուցիչն է։ Մենք այսօր խոսելու ենք Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի բաժնետերերի շուրջ սկիզբ առած իրավական վեճի մասին։ Հերոստատիտողներին տեղեկացնեմ շատ կարճ թե ինչ է տեղի ունեցել։ Սեպտեմբերի 30-ին կոմբինատի բաժնետոմսերի 60%-ը անցավ ռուս միլիարդատեր Ռոման Տրոցենկոին պատկանող արդյունաբերական ընկերություն բաժնետիրական ընկերությանը եւ Զանգեզուր Mining ընկերությունը, որի սեփականատերը Ռուսաստանի առողջապահության եւ սոցիալական զարգացման հարցերի նախկին նախարար Միխայել Զուրաբովն է, ով կոմբինատում տնօրինում է 12.5% բաժնետոմսեր, դատի է տվել եւ կառավարությանը եւ նաև արդյունաբերական ընկերությանը Տրոցենկոյի պահանջելով անվավեր ճանաչել այս գործարքները։ Օրբելյանը ներկայացնում է Զանգեզուր Mining ընկերությանը եւ թեմայի շուրջ մենք այսօր կզրուցենք նրա հետ։ Պարոն Օրբելյան, իրականում կոմբինատի շուրջ այս ամեն ինչը շատ բարդ եւ երկար process է, որ սկիզբ առել երևի թե 2020 թվականից ու շարունակվում է մինչեւ այժմ։ Դուք լինելով Զանգեզուր Mining ընկերության ներկայացուցիչը, այդ ընկերությունը տիրապետում է հանքի 12.5%-ին, պահանջում եք, որ վերջերս շատ այդպես թմկահարված գործարքը, որով Տրոցենկոին է վաճառվել կոմբինատի 60%-ը անվավեր ճանաչվի։ Դուք ինչն եք հակառակորոնական գտնում այդ գործարքի մեջ։ Շնորհակալություն հրավերի համար, միջև բուն ձեր հարցի պատասխանին անցնելը, ձեր հենց մեջբերման խոսքում են նախաբանի խոսքում մի քանի գաղափար կար, որի շուրջ կցանկանայի մի րոպե մեջբերում անել, հետո անմիջապես կպատասխանեմ ձեր հարցին։ Տպավորություն է ստեղծում, երբ որ նայում եմ նորությունները, երբ որ հենց ձեր մեջբերումը, որ այստեղ ինչ որ երկու ռուս տարբեր գործիչների միջև վեճ է կամ վեճ չի։ Սա թողնենք, որտեղ այս խնդիրը բուն Հայաստանի Հանրապետության տարածքում կորպորատիվ վեճ է եւ Հայաստան ներդրող շերտում որոշակի հարաբերություններ են։ Այսինքն այստեղ կապ չունի Միխայել Զուրաբովն է, Տրոցենկոն է, թե ով է։ Կա ներդրող, օտարերկրյա ներդրող, ով ունի կոմբինատում բաժնեմաս, ով ունի մի շարք իրավունքներ Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ, հիմա սահուն կանցնեմ ձեր հարցի պատասխանին։ Եվ ով գտնում է, որ ում իրավունքները խախտվել են։ Տվյալ դեպքում մենք ներկայացնում ենք Զանգեզուր Mining ընկերության իրավունքներն ու շահերը, եւ առնվազն այս գործարքները վիճարկված են երկու հիմնական հիմքով, մնացածը ավելի մարտավարության վրա թողնենք փաստաբանական, արդեն դատավարության ընթացքում կլինենք, բայց հայցադիումի երկու հիմնական անկյունակարերը սրանք են։ Չի պահպանվել Զանգեզուր Mining ընկերության նախապատվության իրավունքը, երբ որ Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատը իր տիրապետման ներքո գտնվող բաժնետոմսերը վաճառել է այլ կազմակերպության, արդյունաբերական ընկերություն, բաժնետիրական ընկերության Ռուսաստանում գտնվող, երկրորդ գործարքը կատարելուց չի պահպանվել կորպորատիվ համաձայնեցման գործընթացները, այդ թվում նաև բացակայում է համապատասխան խորհրդի եւ ժողովի որոշումները։ Առնվազն մենք տեղեկացված չենք, որ նման ժողով, նման խորհուրդ եղել է եւ նման որոշումներ ընդունվել են նույնիսկ մեր դեմ քվեարկելով, եթե նման բան լիներ։ Այսինքն կրկնեմ, նախապատվության իրավունքի խախտում եւ կորպորատիվ համաձայնությունների չիրականացում։ Կորպորատիվ համաձայնությունները, որպեսզի լավ պարզ հասկանաս, ամեն տեխնիկական քվեարկություն չի, այստեղ գործընթաց է, որով պետք է որոշվեր այն գինը, ինչով պետք է վաճառվեր։ Սա գործընթաց է, որով պետք է որոշվեր երբ, ոնց եւ ինչ պայմաններում են վաճառվում եւ մի շարք այլ հանգամանքներ։ Այսինքն այստեղ կա ուղղակիորեն ներդրողի կամ տվյալ դեպքում դուր գանք ներդրողի դաշտից բաժնետիրոջ շահերի պաշտպանության խնդիր։ Պարոն Օրբելյան, դուք նշում եք, որ նախապատվության իրավունքով պետք է առաջարկվեր մնացյալ բաժնետերերին ձեռք բերել այդ 60% բաժնետոմսերը։ Ես ուղղակի ուզում եմ ճշգրտել, երբ Զանգեզուր Mining-ը վաճառում էր Տրոցենկոին, կներեք, Զուրաբովին, այդ ժամանակ եւս մնացյալ բաժնետերերին պետք է առաջարկվեր նախապատվության իրավունքով դրանք ձեռք բերել, թե ոչ։ Ընդհանրապես ցանկացած բաժնետիրական Եվ եղել է թե ոչ։ Ցանկացած փակ բաժնետիրական ընկերության եւ սահմանափակ պատասխանատվությամբ ընկերության բաժնեմասի առողջարքի ժամանակ միշտ մնացած բաժնետերերը, հետո նաեւ ընկերությունը ունեն նախապատվության իրավունք։ Քաջարանի Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատ փակ բաժնետիրական ընկերության
նախկին գործարքները, այսինքն մի տարի առաջ, 2 տարի առաջ, 5 տարի առաջ, 10 տարի առաջ ես չեմ ուսումնասիրել եւ կդժվարանամ պատասխան տամ, բայց չունեմ հիմք ընդհանրելու, որ այնտեղ կատարվել է իրավունքների խախտումով, օրենքի խախտումով, հակառակ դեպքում կա իրավական պաշտպանության միջոցներ, որին կարող են դիմել, ասենք այն բաժնետերերը, որոնք վաճառել են։ Ես նորից ֆիքսենք, որ Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի բաժնետերերը եղել են Զանգեզուր Mining-ը, Armenia Molybdenum Production-ը, միջև էս վերջին գործարքը։ Դրանից առաջ եղել է Մաքուր երկաթի գործարանը եւ Քրոնիմետը, ընդ որում Մաքուր երկաթի գործարանում Քրոնիմետը նույնպես ունեցել է բաժնե մասնակցություն։ Ինֆորմացիան իմիջիալից բավականին թափանցիկ է եւ ռեգիստրի կայքում երևում է իրական սեփականատերերի ծառը կա եւ ընդ որում մի քանի բան կա, դա այսպես կոչված Extractive Industries Transparency Act-ի շրջանակով, այսինքն սա հանքարդյունաբերության եւ ոչ միայն, այսինքն արդյունաբերական այս ճյուղերի թափանցիկության գործընթացի շրջանակներում կատարված փոփոխություններն են, կարող են տեսնել եւ նկարով եւ տեքստով եւ իրական շահառուների ամբողջությամբ կա հրապարակված։ Հիմա ինչպես է տեղի ունեցել նախին գործողությունները, ես հիմք չունեմ ենթադրելու, որ դրանք տեղի են ունեցել որևէ օրենքի խախտումով, որովհետեւ ենթադրվում է, որ եթե չկա բողոքարկում, չի բարձրացվել որևէ խնդիր, ուրեմն նրանք կատարվել են օրենքին համապատասխան։ Հիմա մի հատ կտորի անդրադառնեմ, երբ որ Քրոնիմետը եւ Մաքուր երկաթը գործարանից դուրս էին գալիս, այսինքն իրենց բաժնետոմսերը պետք է վաճառեին, այդ ժամանակ այդ գործարքի, հենց կոնկրետ այդ գործարքի մասով եւ Զանգեզուր Mining-ը եւ AMP-ն հրաժարվել են իրենց նախապատվության իրավունքից, որպեսզի գործարանը ինքը կարողանա ձեռք բերել այդ բաժնետոմսերը։ Այսինքն այս գործարքի կոնկրետ օրինակներ, որտեղ առաջարկ եղել է եւ կողմերը պայմանավորվել են հրաժարվել, որպեսզի գործարանը ձեռք բերվի։ Բայց դա չի նշանակում, որ ամեն հաջորդ գործարքի համար պետք չի նույն նախապատվությունը հարցնել։ Հակառակ դեպքում մի հատ վաճառքից հետո կարելի է քանի անգամ ուզում եք վաճառել, այսինքն ամեն մի վաճառքի ժամանակ անհրաժեշտ է նախապատվության իրավունքի իրացում։ Դուք երբ ձեր հայցերը ներկայացնում եք այդ գործարքները անվավեր ճանաչելու, այդ 60%-ի հետ կապված, ինչպես հայտնի արդյունաբերական ընկերությունը 25%-ը իր ձեռք բերած, 15%-ը, որը կազմում է ամբողջ բաժնետիրական կապիտալի 15%-ը, բայց իր ձեռք բերածի 25%-ը նվիրել էր կառավարությանը։ Դուք այս կտորի, բաժնետոմսերի այս հատվածի հետ եւս խնդիր ունեք եւ եւս պահանջում եք, որ այս գործարքը, նվիրատվության գործարքը եւս անվավեր ճանաչի։ Բերեք, հենց նայենք, պատկերացրեք մի քիչ հետեւյալ տեսակետից նայենք, այսինքն դուք ունեք մի հատ գույք գնելու իրավունք, մի գործընկերը ձեռք է բերել, մի մասն նվիրել է։ Հիմա դուք եթե գնաք միայն առաջինը վիճարկեք, երկրորդը չվիճարկեք, հարց չի առաջանում, ինչ եք առաջինը վիճարկում, երկրորդը չեք վիճարկում։ Ակնհայտ է, որ եթե վիճարկվում է առաջին գործարքը, իսկ եթե ձեռք չբերվեր առաջին գործարքը տեղի չունենար եւ ձեռբերումը տեղի չունենար, երկրորդ գործարքը չէր կարող որևէ եղանակով կնքվել, ուղղակի երկրորդ գործարքը ինքնին պետք է անվավեր ճանաչվի։ Այսինքն, եթե արդյունաբերական ընկերությունը ձեռք չբերեր 60%, ինքը չէր կարող 15%-ը վաճառել։ Իմիջիալից խորհուրդ կտամ է 15-25-25-15 այս բառախաղն էլ դադարեցնենք, որովհետեւ շատ պարզ է։ Ձեռք է բերել 60% բաժնետոմսերը, օտարել է 15% բաժնետոմսերը։ Իր ձեռբերածի քանի տոկոս, այսինքն էական չի։ Կարող ենք ասենք, որ իր ձեռբերածի կեսի 50%-ն է։ Այսինքն էական այնքանով, որ պատկերացում կազմենք ընդհանուր բաժնետիրական կապիտալում 15%, բայց իր ունեցածի դա 25% է։ Հիմա ում ասեմ, այստեղ մի քիչ թվաբանական խաղ չանենք, այսինքն 15%-ը նվիրաբերել է կառավարությանը։ Ինչի 15% նույնպես կարող է հաշվարկվել, շրջանառության մեջ է այս պահին բաժնետոմսերի 85%-ը, 45%-ը այս պահին տիրապետվում է արդյունաբերական ընկերության կողմից, 40%-ը ներառյալ կառավարության 15%-ը, Հայաստանի Հանրապետության 15%-ը փոքրամասնություն են կազմում, այսինքն եթե օրինակ 20%-ը, ոչ թե 25%-ը նվիրաբերեր, ապա պատկերը մի քիչ այլ կլիներ։ Ինչևից է, հետ գալով հարցին, երբ որ սկզբից եղել է հայցադիմում, որով պահանջել ենք նախապատվության իրավունքի իրացում, որովհետև կար տեղեկատվություն, որ տեղի ունենում գործարք, տեղի ունենում վաճառք։ Դատարանը կիրառել էր հայցի ապահովում, դատական հայցավարույթ էր ընդունվել եւ արգելանք էր դրված այդ ոչ թե 60, այլ 75% բաժնետոմսերի վրա։ Զարմանալի կերպով ամսի 29-ին ստանում ենք միջնորդություն հայցի ապահովումը վերացնելու մասին, մի 2 ժամ հետո ստանում ենք հեռախոսագիր եւ էլեկտրոնային ծանուցում դատական լիստ նշանակելու մասին, դրա հաջորդ օրը մասնակցում ենք դատական գործընթացին, դրա մեկ օր հետո կապան քաղաք ենք հասնում 2-ի փոխարեն մի քիչ ավելի ուշացումով, քանի որ դիմում ներկայացնող անձներ ուշացել մարախուղի պատճառով սկսում ենք ժամը 5-ից ավելի ուշ ավարտվում է դատական լիստը եւ 8-ից կես այդ օրը իմանում ենք, որ
դատարանի, այսինքն դատարանը քննում էր արգելանքը վերացնելու հարցը, ու ցանցքես իմանում ենք, որ անձը ով արդեն հասցրել է ձեռք բերել 60%, արդեն առաջարկել է կառավարությունը էլ արդեն համաձայնվել է ձեռք բերել ընդունել այդ նվիրատվությունը։ Այստեղ ես արդեն չքննարկեմ արդյունավետության տեսակետից, ես իմ դիրքորոշումը ունեմ, բայց հիմա դատական գործընթաց է գնում դատարանում, այս հարցերը բարձրաձայնվել են եւ բարձրաձայնվելու են, ուղղակի արձանագրենք, որ այսպիսի մեծ արագությամբ Հայաստանի Հանրապետությունում մեկ էլ սահմանադրություններ փոխվել անցած տարի։ Պարոն Օրբելյան, տեսեք, մենք երեք տեղեկատվություն ստացանք, որ դուք պահանջել եք նաև հայցի ապահովման միջոց կիրառել եւ ըստ մեր լուրերի, որոնք հաստատվել են կարծես թե, բավարարվել այդ միջնորդությունը եւս եւ Ռոման Տրոցենկոին պատկանող առնվազն այդ 45%-ը հայտնվել է, այդ բաժնետոմսերը հայտնվել են արգելանքի տակ։ Դա ճիշտ է թե ոչ եւ ինչ է լինելու այն կառավարության 15%-ի հետ։ Նայեք, հայցի ապահովման միջոցի կիրառման կառուցակարգը հետեւյալն է։ Եթե հայցադիմումի հետ ներկայացված է հայցի ապահովման միջոց, դատարանը հայցի ապահովման միջնորդությունը քննարկում է, կամ բավարարում է, կամ մերժում է, կամ բավարարում է մասնակի, եթե մերժում է կամ բավարարում է մասնակի, ժամանակ է տալիս դա բողոքարկել, նոր դրանից հետո դիմացի կողմին ասում են։ Ընդհանրապես հայցի ապահովման միջոցի նման կառուցակարգը նաև պայմանավորված է նրանով, որ ճակատավոր ասած գաղտնի լինի, հասկանում եմ, որ Հայաստանում գաղտնիք համարյա չկա, բայց գաղտնի լինի մինչև դրա վերջնական իրականացումը։ Այս պահին ես չեմ կարող ելնելով իմ փաստաբանական ֆիդուցիար պարտավորությունից, այդ փաստաբանական պարտականություններից իմ վստահորդի հանդեպ ասել ինչ միջնորդություններ ենք ներկայացրել, բավարարվել է, չի բավարարվել եւ ինչ ծավալով։ Բայց այսինքն ձեր ինֆորմացիան, որ դուք ասում եք, ես դրա վրա հիմնվելով, եթե 45-ի վրա է դրվել, մնացածը պետք է արդեն գնահատվի, ըստ էության այս պահին կլինի ոչ արգելանքի տակ։ Եթե դրել է 60%-ի վրա, ասենք 45 եւ 15 ամբողջը կլինի։ Եթե դրել է մի մասի վրա չի դրվել, հնարավոր է բողոքարկել։ Դուք ձեր հայցում ամբողջն եք ինչ հայցի ապահովում եմ ներկայացրել եմ արդյոք ընդհանրապես արգելանք դնելու, թե այլ գործողությունից ձեռնապահ մնալու, թե մի քանի հայցի ապահովման միջոցներ, իհարկե կարող ասել։ Դա քանի դեռ դրանով չկա դատարանի որոշում եւ այդ որոշումը կամ մեր օգտին չի կամ եթե մեր դեմ չի չենք բողոքարկել, ինքը հրապարակային չի։ Հիմա մոտավորապես ոնց որ հակառակորդ կողմերին ես բացահայտեմ ինչ են կատարել, ինչը սխալ կլինի։ Դուք փորձել եք մինչև դատական գործընթացին հասնելը կոմբինատի ներսում, կոմբինատի բաժնետերերի ժողովով կամ տնօրենների խորհրդի կազմով կամ այլ հնարավոր եղանակներով այս վեճի լուծման հասնել կամ ինչ-որ լուծում տալ։ Փորձել եք այսպիսի կոնտակտներ եղել են, հարցումներ եղել են։ Կորպորատիվ վեճը բավականին բազմաշերտ է, այստեղ տվյալ դեպքում կա բաժնետեր տնօրինություն, բաժնետեր այլ բաժնետերեր որոշակի կոմպոնենտներ նույնպես, այսինքն բացի այս նոր ընկերությունը ում դեմ հայցը արդեն ներկայացվել է, կա նաև մի շարք դատական գործընթացներ հենց ընկերության հետ կապված, որոնք մի քանի խմբի կարելի է բաժանել, այսինքն մի մասը բաժանվում է տեղեկատվության ստացման, աուդիտ իրականացնելու, աուդիտ ոչ թե ֆինանսական, այլ ընկերության տնտեսական գործունեության ստուգում, համալիր ստուգում իրականացնելու եւ նմանատիպ գործընթացների հետ, բայց բացի դրանից կա մի հատ հետեւյալ պահը, երբ որ ընկերությունը, այսինքն Զանգեզուրի պղնձամոլեբդենային կոմբինատը ձեռք է բերում ինքը իր բաժնետոմսերը, այսինքն դառնում է Զանգեզուրի պղնձամոլեբդենային կոմբինատի բաժնետեր։ Այս բաժնետոմսերը ունեն հատուկ կարգավիճակ, որտեղ չեն քվեարկում, այո, չեն մասնակցում շահույթի բաշխման, այսինքն չկան, ծառեցված են։ Եվ մի տարվա ընթացքում կամ պետքա տեղաբաշխվեն կամ մարվեն։ Հա, այսինքն ինքը ասում է որոշում ընդունեք, այսինքն միջև հաջորդ ժողով անել է, այս ճիշտ, այսինքն դուք մնում են երկու հոգի այս պահին 50-50 կամ համարյա 50-50 մասնաբաժիններով։ Զանգեզուր մայնինգը փորձել է մարել, ասել է, խնդրում եմ ժողով արեք ու մարեք։ Դա մերժվել է բաժնետերերի ժողովը։ Բաժնետերերի ժողովը դա մերժել է։ Զանգեզուր մայնինգը փորձել է ձեռք բերել, ասել է, ես գիտեմ, որ ուզում եք ուրիշներին վաճառեք, պատրաստ եմ ես առնեմ, որովհետև ունեմ նախապատվության իրավունք, ինչ որ նամակագրություն կա, որտեղ առաջացել է, չի ստացել դրական պատասխան, սենց ասենք, դրա համար էլ դիմել է դատարան նախապատվության իրավունքը իրականացնելու, պարտավորեցնելու պահանջով, այսինքն պարտավորեցնել, ձեռք վերցնել եւ իր սեփականություն հանձնել այդ բաժնետոմսերը։
Դուք այս թվարկեցիք թե ինչպես է սեպտեմբերի 29-ից սկիզբ առել այդ գործողությունները, ա եղել է ծանուցում, որ հաջորդ օրը պիտի նիստ լինի, հետո նիստն ա եղել, որոշվել է, որ պետք է այդ 75%-ը հանել կալանքից բաժնետոմսերի, հետո եղել է նվիրատվության մասին որոշման ընդունում։ Հիմա այս ամեն շղթան երբ տեսնում եք, ձեր մոտ կասկածներ չեն առաջանում, որ այս ամբողջ գործողությունները կամ նախապես են պլանավորված եղել, նախապատրաստվել են, կամ ղեկավարվել ու կառավարվել են ինչ-որ մեկ տեղից։ Դուք այդպիսի կասկածներ կամ համոզմունք կա ձեր մոտ։ Ես չպատասխանեմ ձեր հարցին փորձեք դուք պատասխանեք։ Ձեր կարծիքով դա դուք եք գործող ֆազը, ես չեմ կարող պատասխանել։ Հետևյալն է խնդիրը։ Ես հիմա ինչ եմ կարծում, ինչ եմ կասկածում կարևոր չի։ Ցանկացած օբյեկտիվ լսող, այսինքն մեր ունկնդիրները, ովքեր հիմա լսում են եւ լսում են մեզ, դիտում են մեզ, թող գնահատեն։ Արդյոք հնարավոր է, որ ամսի 29-ին ստանանք ծանուցում 2 ժամ հետո դատարանից դատականից ներողություն ստանանք միջնորդություն 2 ժամ հետո դատարանից ստանանք ծանուցում, հետո ստանանք հեռախոսագիր, որ նիստը լինելու է, խնդրում ենք անպայման եկեք կամ գրավոր դիրքորոշում, ասում ենք կապանում ենք, մենք ստեղ ենք, մենք նոր ենք ստացել ժամանակ տվեք դիրքորոշում որոշենք, չէ դատավորը տրեյնինգ ունի, դատավորների ընդհանուր ժողով կա, իրոք ընդհանուր ժողով կա, տրեյնինգի մասով չեմ կարող հաստատել կա թե չէ, պետքա վաղը անենք, հետո ժամանակ չկա, օրենքը տալիս է 15 աշխատանքային օր այս հարցը լուծելու համար միջնորդություն տալուց հետո, հաջորդ օրը լինում է որոշումը անմիջապես ինչ որ եղանակով կատարվում է, որը միջև վերջ մենք հենց չենք կարողացել պարզենք, որովհետև տեղ որոշակի այլ խնդիրներ էլ կան, դատական գործընթացներում դա էլ կպարզենք, որից հետո սեփականատերը արդեն առաջարկում է կառավարությանը նվեր ընդունել։ Կառավարությունը գրավոր ընթացակարգով որոշում է երեկոյան ժամ 8 անցքես ամեն գործ թողնելով նվեր ընդունել։ Այն նես չէր որ նվեր տվող ասում էր այսօր կամ ընդունեք կամ մի ընդունեք։ Կարեն հաջորդ օր ընդունեն, կարող են 3 օր հետո ընդունեն, բայց ընդունում են այդ նոր երեկոյան, հաջորդ օր առավոտյան արդեն գրանցված է լինում նվերը։ Առնվազն հաջորդ օրով ամսի 1-ով կառավարության բաժնի մասնակցությունը նույնպես գրանցված է։ Երկու փաստաթղթեր կան, որ ես պետք է հարցնեմ, դուք ունեք ձեր տրամադրության տակ թե ոչ, մեկ արկու վաճառքի պայմանագիրը, ոչ նվիրատվություն չունեք երկուսն էլ։ Բայց դիմել եք ստանալու համար։ Այո, դիմել ենք բոլոր մարմիններին եւ դատական գործընթացի ընթացքում ստանալու ենք։ Հասկանալի, նկատի ունեմ ժամկետների ինչ-որ խնդիր, սահմանափակում կա այս դեպքում։ Հետևյալն է խնդիրը, առնվազն որպես բաժնետեր իրավունք ունենք կազմակերպության անունից կնքված պայմանագրերին ծանոթանանք, հələ նվիրատվությունը կողք թողնեմ, հələ առաջինը գանք, առողջարքի պայմանագիրը իրավունք ունենք հասկանանք ինչ գնով են վաճառել, որովհետև վաճառել են ընկերության պատկանող գույքը։ Պատկերացրեք, դուք բաժնետեր եք մի կազմակերպությունում, ես ձեր կազմակերպության տնօրենն եմ, այս ջուրը ձեր ընկերության սեփականությունն է, վաճառում եմ, բայց այս ջուրը փոքր շիշ չի, շատ մեծ շիշ է, եւ ձեր ընկերության 70-60%-ն է։ Եվ վաճառում եմ այդ գույքը։ Հիմա ասում եք ինչքանով է վաճառել, մինչեւ հիմա պատասխան չունենք։ Այս մի կտորը նվիրատվության մասով ցանկացած Հայաստանի Հանրապետության քաղաքացի իրավունք ունի ստանալ այդ նվիրատվության պայմանագիրը, հասկանալ, արդյոք դա նվիրատվության պայմանագիր է, թե Հայաստանը դրա դիմաց ինչ-որ պարտավորություններ է վերցնել, որովհետեւ կողմը Հայաստանի Հանրապետությունն է։ Եթե մասնավոր անձանց միջև այս կորպորատիվ կամ բիզնես գաղտնիությունը, կոնֆիդենցիալությունը կիրառելի ինստիտուտ է, ապա պետական մասնակցության դեպքում նման ինստիտուտի կիրառությունը ինքնին խնդրահարույց է։ Ինչու պիտի Ռոման Տրոցենկոն այդ բաժնետոմսերը նվիրատվեք ձեր հարցին։ Չէ, դուք փորձել եք հասկանալ ինչ-որ դուք եք կապի մեջ Զանգեզուրի մայնինգի երևի տնօրենի չունի այս հարցերի պատասխանները փորձել գտնել, այսինքն իրավական դաշտում ինձ կարևոր չի ինչու է նա արել, ինչ նպատակներով է արել, որովհետև այդ նվիրատվության պայմանագիրը մի գույքի, որի սեփականատերը անձը դարձել է մեր կարծիքով օրենքի խախտմամբ, չի կարող առաջացնել իրավական հետևանքներ եւ այդ գործարքները պետք է ամբողջությամբ անվավեր ճանաչվեն։ Այսինքն եւ առաջին եւ երկրորդը դրա համար էլ ներկայացրել ենք հայցադիմում, որ այդպես չկարծենք, հայցադիմում չենք ներկայացնի։ Պարոն Օրբելյան, ճիշտ ասած, երբ մենք վերջին շրջանում հետևում ենք Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատում տեղի ունեցող գործընթացներին, տպավորություն էր ու շատ մեծ հավանականություն երևի թե նաև կար, որ հենց կոմբինատի մեծամասնական բաժնետեր կդառնա հենց Միխայել Զուրաբովը, ինչու, որտեղ այդ 75%-ը պետքա ըստ էության մարվեին կամ տեղաբաշխվեին,
Եվ հիմնական գնորդ հենց նա էր թվում, ինչու, որտեղ նա նաև հանդիպում էր Նիկոլ Փաշինյանի հետ, առնվազն մեկ լուսաբանված հանդիպման մասին մենք գիտենք։ Այդ հանդիպման ժամանակ Միխայել Զուրաբովը ինչ էր քննարկում Նիկոլ Փաշինյանի հետ։ Նայեք, միջև այս գործարքի կատարումը փաստացի կոմբինատը Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատը ուներ 50-50 բաժնեմասնակցություն, որովհետև ռեալ քվեարկություն, ռեալ նայեք, այսինքն տեղաբաշխված, այսինքն այն բաժնետոմսերը, որոնք գտնվում էին ոչ թե ընկերության բալանսում, այլ բաժնետերերի մոտ, կար 50-50։ 50-50 պլյուս մի քանի բաժնետոմսի տարբերություն, հետ եմ գալիս։ Կարա կասկածով նայեք, բայց դա 12.5-12.5-ը, եթե 25%-ն է տեղաբաշխված, դա նշանակում է 50 12.5-12.4 մոտավորապես այդպես էր, որը հնարավորություն էր տալիս երկուսը միասին ընդունեն 25, մի քանի ձայնի բարձրությամբ։ Դրա համար եմ ասում։ Վճռորոշ չէ՞։ Ընդունեք 50 հանած 2 եւ 50 գումարած 2, ինչ ասեմ, 50 հանած 1, այսինքն վճռորոշի տեսակետից չեմ ասում։ Դուք որ ասում եք ավելանում է, պակասում է, զուտ այդ իմաստով եմ ասում։ Այսինքն ոչ թե 12.5 է եղել բաժնեմասնակցությունը, այլ եղել է 50%։ Այն պահին, երբ որ վաճառվել է։ Միջև երբ որ հետ է գնվել, միջև վաճառքը։ Հիմա երբ որ պարոն Զուրաբովը եղել է Հայաստանում, հանդիպել է, ինչ են քննարկել, ինչ չեն քննարկել, ես չեմ կարող մեկնաբանել, որովհետև չգիտեմ։ Եվ դա այս գործի հետ ինքնին առնվազն այն փուլից, երբ որ ես եմ զբաղվում, որևէ առնչություն ես չեմ տեսնում։ Այսինքն ինքնին ես սկսել եմ զբաղվել այս գործով, երբ որ արդեն բաժնետիրական կոնֆլիկտը առաջացել էր, որոշակի զարգացում էր ապրել, միջև մեծ որոշակի հայցադիմումներ եղել են, բայց ինչ որ մի փուլից կոնցերն դիալոգ փաստաբանական գրասենյակն է սկսել զբաղվել, ես իմ գործընկերն Արինե Բեգլարյանը գրասենյակի այսինքն այլ փաստաբաններով, այսինքն բավականին մեծ գործ է ինքը բազմաշերտ ինքնից մի հատ հայց չի որ ներկայացրեցինք, ավարտեցինք, երբ որ մենք սկսել ենք զբաղվել այս գործով, այս գործի շրջանակներում որևէ անդրկուլիսային պայմանավորվածություններ, որևէ ոչ ֆորմալ կամ ֆորմալ պայմանավորվածությունների մասին ես տեղեկացված չեմ ու ոչ թե կա ես տեղեկացված չեմ, ինչքանով ես տեղյակ եմ նման բան չկա, այսպես ասեմ, հա, այսինքն դա ոչ թե փորձում եմ ասեմ ես տեղեկացված չեմ, նկատի ունենալով այնտեղ բան կա, բայց ես ինչ որ ձևով փորձում եմ խուսանավել, չէ, իմ մանալով նման բան չկա։ Ինչ են քննարկել, ինչ չեն քննարկել, կարծում եմ ինչ որ մի պահի, եթե ինչ որ բան քննարկել են այս գործընթացի հետ կապված, կամ ինքը կամ Walnut Finance-ը կամ այսինքն ներդրումային այդ հիմնական կառույցը կներկայացնեն տեղեկատվությունը առնվազն իրենց մամուլի պատասխանատուի տնօրենի կամ ինչ որ մի մակարդակով։ Եթե պայմանավորվածությունները եղել են լրիվ այլ դաշտում, քննարկումները եղել են այլ դաշտում, դա արդեն լրիվ այլ դաշտ է, այլ ակտիվների հետ կապված դա լրիվ այլ դաշտ է, որովհետև պարբերաբար հանդիպումներ լինում են, կառավարությունը ինչ որ բաներ ես ընդհանրում եմ հրապարակել է կայքում, ինչ է հրապարակել չգիտեմ, որովհետև վերադառնամ էական չի այս գործընթացի տեսակետից։ Վերջին հարցը, դուք խոսեցիք այն մասին, որ ըստ էության բաժնետերը տեղակ չէ, թե ընկերության տնօրենը ինչ որ մի բան վաճառում է ընկերությունից եւ այլ, նկատի ունենալով բաժնետոմսերը, հա, վերջին շրջանում, հա, ասենք Տրոցենկոյի մուտք գործելուց հետո կան որոշումներ, հա, որոնք դարձյալ պետքա բաժնետերի հետ քննարկվեին, որոնք չեն իրականացվել եւ ինչ տեղեկություն ունեք, ինչ հիմնական փոփոխություններ են եղել հա Տրոցենկոյի մուտքից հետո կան այնպիսի որոշումներ, որոնք էական նշանակություն ունեն կոմբինատի։ Արդյունաբերական ընկերությանը վաճառքը կատարվել է սեպտեմբերի 30-ին, ցերեկի։ Երևի ցերեկը։ Չէ, երեկոյան, ցերեկը չէր կարող։ Դե 80-կես եղել եմ, եթե նվիրատվությունն է եղել, երևի դրանից առաջ էլ տեղի ունեցել։ Շուտ ես չեմ տեսնում, որ եղած լիներ, որովհետև 5-ին նոր ավարտվել է դատարանի հայցի ապահովումը վերացնելու քննությունը, այսինքն ժամը 5-ին դեռևս դատարանը քննում էր ու այդ պահի դրությամբ առնվազն արկա են հայցի ապահովման միջոցներ։ Ինձ համար պարզ չի նույնիսկ այդ ոնց է հանվել հայցի ապահովումը, որովհետև ֆիզիկապես դատարանի որոշումը ինքնին հրապարակվել է հոկտեմբերի 8-ին, հա, երևի եթե սխալ չասեմ, կարող եք դատալեկցիոն նայել։ Ինչևից է, հետ գանք։ Ինձ հայտնի չի որպես զուտ այս մասով իրավունքների պաշտպանությամբ զբաղվող փաստաբանի ինչ գործընթացներ են լինում, նկատի ունեմ ընթացիկ, բայց որևէ այնպիսի գործընթաց, որը պետք է որ ազդեր ընթացիկ գործերի կամ նոր գործի հիմք հանդիսանար կամ նոր գործընթացի հիմք հանդիսանար, ինձ նույնպես հայտնի չի։ Կա ինչ-որ մամուլում հրապարակումներ տնօրեն փոխելու մասին խորհրդից, կազմում փոփոխություններ կատարելու կամ չկատարելու մասին, կա ինչ-որ դրանից բխող ենթադրություններ, ընդ որում միանշանակ չի դրանք ճիշտ են, ճիշտ չեն, դեռ տարբեր իրարահակաս հայտարարում ինչ-որ հրապարակումներ կա, վերջին ժամանակներում ինչ-որ նմանատիպ
հնչեղություն ունեցող գործերով լուրերի պակաս չենք զգում որևէ գործով, էլի միշտ էլ այդպես ծավալով բավականին շատ են լինում, բայց կդժվարանամ ասեմ, ինչ որ զարգացումներ եղել են թե չէ, ինչ որ գործընթացներ եղել են թե չէ, ամեն դեպքում հետևում ենք, ամեն դեպքում դիտարկում ենք որպես բաժնետեր, ամեն դեպքում հիմա դատական գործընթացների շրջանակներում կհասկանանք ինչպես է զարգացումները գնում, որովհետև բավականին ժամանակ անցել է, բայց նաև բավականին ժամանակ չի անցել, այսինքն մի օր չի անցել, իհարկե անցել է արդեն համարյա 20 օր, բայց դա տվյալ հսկա կազմակերպության համար պետքա պատկերացնենք ինչ է, որ ասում ենք Զանգեզուրի պղնձամոլեբնային կոմբինատ, ռեալ պետքա պատկերացնենք։ Ես այդտեղ հաջորդ հարցը շարունակեմ, հիմա այս 9 ամիսների տվյալներով Զանգեզուրի պղնձամոլեբնայինը երկրորդ ամենախոշոր հարկատունը, բաժնետերերի միջև այս վեճը ինչ եք մտածում, կարող է արդյոք անդրադառնալ ընկերության գործունեության վրա, իր ազդեցությունը ունենում ընդհանրապես տնօրինության, ինչ եք մտածում, կարող է հասնել նրան, որ գործարանի աշխատանքը, չգիտեմ, կանգնի կամ ինչ-որ այլ ուղղությամբ ընթանա։ Մեր կարևորագույն նպատակներից է, որ չկանգնի, որպես բաժնետեր մենք ամեն ինչ անելու ենք, որպեսզի գործարանի կապիտալիզացիան չնվազի եւ մեր վստահորդի բաժնետոմսերը վերականգնվեն եւ համապատասխանաբար ինքը կորուստ չունենա։ Այսինքն խնդիրը այստեղ նրանում չի, որ ինչ չի հասնում, ոչ մեկին չհասնի, պատկերացնենք, որ 12.5%-ը նույնպես բավականին մեծ մասնակցություն է ինքնին, այսինքն նպատակ չկա սա կորցնենք ու կորցնենք։ Ակնհայտ է, որ գտնում ենք, որ այս 12.5-ի փոխարեն պետք է լիներ առնվազն 50, եթե մարվեր, կամ պետք է լիներ առնվազն, եթե ասենք ձեռք բերել նախապատվությունը իրականացնենք 87.5 կամ 87.5-ից մի քիչ պակաս, ինչպես դուք նշեցիք, եթե իրականացվեր, բայց կարող ասենք միջանկյալ որևէ լուծումներ լինել, օրինակ 60-ը ձեռք բերվեր 15-ը մարվեր կամ այլ տարբերակներով։ Միևնույն ժամանակ այստեղ ձեռքբերման գնի հետ կապված որոշակի խնդիրներ նույնպես կան, այսինքն ինչ գնով պետքա ձեռք բերվեր եւ ոնց պիտի ձեռք բերվեր, սա նույնպես կարեւորագույն հարցերից մեկն է։ Հիմա հետ գալով Զանգեզուրի պղնձամոլեբնային կոմբինատը քննարկելուց միայն վճարված հարկերի երկրորդ լինելու խնդիրը չի։ Առաջինը ֆիքսենք, որ երբ որ բացում ենք 1000 հարկատուների ցուցակ, մեր ընկերություններ մի 2 տարի առաջ մի անգամ 900 քանիսի մեջ եղել ենք, այսինքն մտել ենք մեջ։ Առաջինի ու վերջինի միջև վճարված հարկերի կամ առաջին տասնյակի եւ վերջին տասնյակի միջև հսկայական տարբերություն է։ Երկրորդը Զանգեզուրի պղնձամոլեբնային կոմբինատը Հայաստանի հիմնական արտահանողն է։ Բոլոր ոլորտները զարգանում են, բայց մենք չմոռանանք, որ հսկայագույն ծավալի արտահանողն է, ինչը ենթադրում է, որ հսկա ծավալի նաև արտարժույթային մուտքեր ապահովողն է, ասենք, նաև այդ մուտքերի շնորհիվ է, որ դրամ, դոլար, դրամ, եվրո փոխարժեքները կայուն են կամ նույնիսկ վերջին ժամանակ մենք տեսնում ենք դրամի աճ եւ այլն, հա, այսինքն ինքը հսկա կազմակերպություն է եւ որևէ ձև առնվազն մեր գործընթացներում նպատակ չկա եւ ամեն ինչ անում ենք, որ նման ուղղությամբ զարգացումը հնարավոր բացառվի, որը կվնասի ընկերությանը։ Այսինքն նույնիսկ հայցի ապահովումներ նշանակելիս, նույնիսկ ինչ որ նման որոշումների պահանջներ տրամադրելիս մենք հատուկ բացառում ենք այնպիսի հնարավոր հայցի ապահովում պահանջելը, որը կարող է ընկերությանը գործունեությանը այնպես խոչընդոտել, չնայած օրենքն է արգելում, բայց ինքնին մարդ է, մեկ էլ տեսար բավարարվեց, որ ընկերությունը հանկարծ կայունության խնդիր չունենա։ Որովհետև սա բացի նրանից, որ Հայաստանի Հանրապետության բյուջե խոշորագույն գումար ապահովող կազմակերպություն է, սա նաև Քաջարան քաղաքը ապահովող Սյունիքի մարզում բավականին հսկա ազդեցություն ունի բիզնես շարքա շղթա, որտեղ ինքը միայն ինքը չի, այնտեղ կա մատակարարներ, աշխատողներ այնտեղ գումար են ստանում, խանութներն են աշխատում։ Ես ինքս լինելով կապանից եւ ինքս լինելով Քաջարանի կոմբինատ, իմ պապը երկար տարիներ պահպանել է Քաջարանի կոմբինատը լինելով տնօրեն, չի թողել 90-ականներին քայքայվի, երբ որ փորձեր կատարվեց մեր ժամանակ բոլոր ձեռնարկությունները քայքայել, այսինքն ինքս պատկերացնում եմ այդ ձեռնարկության կարևորությունը եւ տնտեսության եւ սոցիալական հարցերի տեսակետից։ Վերջին հարցը, պարոն Օրբելյան, տեսեք, մենք խոսում ենք այն մասին, որ պետք է նախապատվության իրավունքը պահպանվեր, ես ուղղակի ուզում եմ տեղեկանալ այդ ընթացակարգը ինչպես է, արդյոք կարող էր կոմբինատի կողմից ձեր բաժնետիրոջը առաջարկվել նախապատվության իրավունքով գնել են 75%-ը, բայց կողմերը ասենք գնի հարցում համաձայնության չգային։ Թե հետևյալն է կարգը, եթե ես ցանկանում եմ բաժնեմասը վաճառեմ ձեզ, ես պետք է ուրեմն որպեսզի ես ցանկանամ ձեզ վաճառեմ, այս հիմնական պայմանների վերաբերյալ պետք է մենք ինչ-որ համաձայնություն ունենանք։ Այսինքն ես ուզում եմ ձեզ վաճառեմ 100 միավոր դրամով պայմանական։ Ես պետք է հետ գնամ բաժնետերերից, ասեմ, գիտեք ինչ, գնող կա 100
միավոր դրամով, հա, ցանկանում եք դուք ձեռք բերել։ Եթե չէ, ես վճարում եմ առաջ։ Տալիս է ժամանակ, օրենքը սահմանում է, որ կանոնադրությամբ պետք է սահմանվի այդ ժամկետը, որը չպետք է ավելի կարճ լինի։ Հիմա սխալ չասեմ, կամ 30 կամ 60 օր։ Եղած բաժնետերերը որոշում են, ցանկանում են թե չեն ցանկանում։ Եթե ցանկանում են, ասում են ցանկանում են։ Եթե ցանկանում են, իրենց հետ կնքվում է պայմանագիր։ Եթե չեն ցանկանում, ասում են չէ, չենք ցանկանում։ Զրոյով 7 անգամ էս փուլին չի հասել խոսակցությունը։ Դե եթե առաջարկ լիներ, մենք էլ կհամաձայնենք, այսինքն ավելին մենք ասել ենք առաջարկ ինչով որ ուզում եք ծախեք, նույնը մենք ենք ուզում առնենք։ Կարող է նենց գնով էր վաճառում, որ ասում ենք չէ, դե գիտեք ինչ, ասենք 15 միլիարդ մեկ ուզում է առնի կոմբինատի։ Հասկանալի։ Վաճառենք շատ լավ, մեր կապիտալիզացիան էլ այնքան մեծանա, խնդիր չունենանք։ Բայց կրկնում եմ, չի եղել նախապատվության իրավունքի իրացման որևէ գործընթաց, ավելին, ըստ էության կոմբինատը նամակներում պարբերաբար պատասխանել է, որ մեր կարծիքով դուք չունեք նախապատվության իրավունք, որովհետև այն նախորդ գործարքի ժամանակ հրաժարվել եք։ Իրականում կրկնում եմ ամբողջ աշխարհում, որտեղ որ կա նախապատվության իրավունքի ինստիտուտը, ոչ բոլոր երկրներում կա, ամեն անգամ գործարք կատարելիս նախապատվության իրավունքը պետք է իրականացվի։ Չի կարող ասենք մի անգամ հրաժարվել ես, որտեղ կոնկրետ գործարք է եղել կոնկրետ համաձայնությամբ։ Սա էր։ Շնորհակալ եմ պարոն Օրբելյան։ Ձեզ շնորհակալություն։ Հիշեցնեմ, մենք զրուցում ենք Կոնցեռն Դիալոգ փաստաբանական ընկերության փաստաբան Զանգեզուր Մայնինգ ընկերության ներկայացուցիչ Արամ Օրբելյանի հետ։ Շարունակեք հետևել Civilnet-ին։